Հարգելյան Անդրանիկ Քոչարյան, հարգելյան Արմեն Խաչատրյան, հարգելի մասնակիցներ եւ պատգամավորներ, հարգելի գործընկերներ, երևի մեր նորագույն պատմության մեջ այսպիսի քննարկում չի եղել, եւ ես պատահաբար չեմ շնորհակալություն հայտնել Տիգեն Խամոյանին, եւ առանց իհարկե հեգնանքի նշուլի, որովհետեւ ես միշտ ասել եմ եւ հայտարարել եմ, որ ընդդիմությունը իշխանության մաս է, եւ հետեւաբար շատ նաեւ կարեւորել եմ որպես ինստիտուտի։ Հիմա սա հերթական անգամ ապացուցվեց։ Ես կխոսեմ կալանքի մասին հիմնականում։ Կալանքը որպես խափանամիջոց կիրառելու նպատակարարության մասին, այնքանով որքանով թույլ են տալիս իմ այսպես ասած գիտելիքները։ Դե բնականաբար մենք անդադար օրենքներում փոփոխություն մտցրեցինք, տնային կալանք եւ այլ եւ այլ տարբերակներ գտանք, բայց որոշում կայացնողները պետք է գտնեն այս կամ այն դեպքում ոնց ինչով առաջնորդվեն։ Հիմա ես, քանի որ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ եմ, խոսեմ այդ բնույթի հանցագործների մասին եւ մասնավորապես իմ հարցին, որ ես տվեցի պարոն Քյարեմյանին իմ հարցի հետ կապված։ Ավտո ներկրման եւ ավտոների վաճառքով զբաղվող հարյուրավոր ընկերությունների հետ կապված։ Այնպես ստացվեց, որ մի պահ մի ակնթարթում հարյուրավոր ընկերությունների տերեր, մասնակիցներ դառան հանցագործ ըստ էության։ Այստեղ խնդիր պիտի առաջանալի ծագի եւ դատախազության մոտ եւ այլ իրավապահ մարմիններում, թե ոնց եղավ, որ հարյուրավոր ընկերությունները եւ ես ներկայացնեմ դարձան հանցագործ։ Ուրեմն խնդիրը մեկ ուրիշ տեղ է։ Եվ փաստորեն տեսեք, պարոն Կարամյանը երբ այդ հարցին պատասխանեց, մասնավորապես ինքն ինչ ասեց։ Ասեց, որ ինքը քննչական կոմիտեն եւ ՊԿ-ը միասին քննարկեցին եւ որոշեցին, որ այդպես անեն։ Բայց դա ճիշտ մոտեցում չի, գրողը տանի։ Ոնց է, դուք որոշեցիք, բա մենք ինչ ենք։ Պատգամավորները ինչ են։ Կա օրենքի բաց, եկեք ստեղ։ Եթե կան բիզնեսմեններ, կան տնտեսվարողներ, որոնք կարողանում են այս կամ այն ձև, այս կամ տարբերակով շրջանցել, ենթադրենք, թե օրենքի բացերը եւ պլանավորել իրենց քաղաքականությունը, տնտեսվարությունը, իսկ մենք չենք կարողանում այդ կներեք բարի համար լազեկաների դեմ նառնել, ուրեմն մենք մեր տեղում չենք։ Այդ հանք թող այդ բիզնեսմենները գան, այս երկիրը ղեկավարեն, եթե իրանք այդքան խելոք են, մենք այդքան կներեք ոչ խելոք, կամ այն մարդիկ հարկային, քնչական, չգիտեմ այլ նմանատիպ ծառայությունները, որոնք տեսնում են օրենքի բաց, որ խանգարում է իրենց աշխատել, թողան խորհրդարան։ Եթե չեն գալիս խորհրդարան, ուրեմն իրենք իրենց տեղում չեն։ Հետևաբար հիմա պարոն Բադասյանը, որ պարոն Քարեմյանը իրան բանալեց, իր մասին հիշեցրեց, պարոն Բադասյանը ոնց է վաղը միսօրը մեր հանձնաժողովում հիմնավորելու, թե ինչի չի կարողանում ապահովել հնա եւ հարկեր հարաբերակցության մեր նշակետը, եւ չեն կարա ապահովեն, եւ ակնհայտ են, որ չեն կարա ապահովեն։ Հիմա պարոն Քյարեմյանն ասում է, որ 10 միլիարդ դրամ փող են բերել պետ բյուջե, եւ հիմնավորումը բերեց, որ սխեմա են արել, բերել են մեքենա, մեկի անունով ձևակերպել են եւ այլ եւ այլ։ Խոսքը ներքին շուկային չի վերաբերվում, ներքին շուկայի դեպքում լրիվ ճիշտ է, որ այնտեղ կարգավորում այդ հանգամանքը։ Խոսքը վերաբերում է այն բանին, որ մեր տնտեսվարողները, օգտվելով ստեղծված հնարավորություններից, մեքենայի էին բերում Հայաստան եւ վաճառում Ռուսաստան։ Ուզում ես կալբաս բեր, ուզում ես մեքենա բեր, ուզում ես ավտո բեր, եթե հանում ես երկրից դուրս, այնտեղ է ավելացված արժեքի հարկը հետս ստանում։ Հիմա այդ մարդիկ պլանավորել են 9000 դոլար վճարել են մեքենայի համար, հաշվի առնելով, որ 9000-ից 2000-ը իրենց գումարը, իրենց փողը դրել սահմանում վճարել են պետությանը, ոչ թե որպես վճարել, որ ի պահ այսպես կոչված, հաշվի առնելով այդ 2000 դոլարը իրանք վաղը չէ միսօրը հետ են ստանում, այդ 9000 դոլարով մեքենան վճարել են 8000 դոլարով, ձեզ կոպիտ ասած 1000 դոլար մինուսով, 2000-ը ընդեղ ունեին, 2000-ից հանած 1000, լինում է 1000 դոլար պլյուս, մարդիկ հաշվարկել են, արել են, բայց ինչ է մեկ է ձևյան։ Հիմա ստեղ խնդիրը էդի չի։ Իհարկե կան դեպքեր, որոնք խախտվել են, որոնք
հատուկ ուշադրության արժանի են, բայց խնդիրը դրանք ուրիշ բան է։ Երբ որ ասում եք կալանքը օգտագործվում է որպես ճշմարիտ միջոց, հո այնտեղի չենք ասում։ Ուրեմն ինչ բան գիտենք, ինչ բան լսել ենք։ Ափսոս պարոն Քարեմյանը գնաց, նույնիսկ ինքը իրեն հայտնի մարդու միջոցով ի վրա է փորձել ճշմարիտ գործադրել։ Այսինքն ճշմարիտ եղել է, որ պարոն Աղազարյանը այդ գործով շատ հետաքրքրված է։ Տվել անձնավորությունը ասել է, որ պարոն Աղազարյանը բոլոր գործերով շահագրգռված է։ Չէ, այդ գործով առավել շահագրգռված է։ Է պարոն Քարեմյան, 200 տարի պատգամավոր եմ։ 150, 150 տարի պատգամավոր եմ։ Ամբողջ աշխարհը գիտի իմ ունեցվածքի մասին։ Դուք էստեղի շատ գեղեցիկ հանդուրժող ձևով, շատ կիր ձևով պատասխանում եք պարոն Լևոն Քոչարյանի հարցին։ Ով ունի լիքը բիզնեսներ, իր աղբյուրը ունի լիքը բիզնեսներ, եւ այն սկսնակ բիզնեսներին մենք հենց սկզբից մորթում ենք, որ չաճ են դառնան վաղամիսօրը Լևոն Քոչարյաններ կամ Սետրակ Քոչարյաններ։ Ինչքանով է դա ճիշտ։ Ինչքանով է դա ճիշտ։ Դա ճիշտ չի։ Հետևաբար, հազարական կներեք, պարոն Քարամյան, ես դրդ ազնական որևէ բան չունեմ։ Ես կուզեի, որ մեր շփումը լիներ, ինչպես ասեցի, մեր խմբակցության շրջանակներում, որ ավելազատ խոսեինք, որ ասենք սպարտիվկայով եւ մատանին ավտոյի բանալին մատի վրա ֆռռացնելով չի կարելի քնչական գործողություն իրականացնել։ Հո, կներեք, հավայի չենք ասում։ Էդի ճշմարիտ ազդեցության ձևը։ Հիմա դա միգուցե մասնագիտական ինչ-որ որակներ է։ Հիմա ոստիկա եղել է հեղափոխությունից առաջ, երբ որ մեկ ինչ-որ ակցիաներ են կատարել, ոստիկաներ են եղել, ինձ հարվածել են բանով, դումիկայով։ Լավ են արել, ոչ չմեռնակ, բայց գործ են անում, հասարակական կարգ են պաշտպանում։ Հիմա ես ուրիշ չեմ մեղադրում։ Հիմա ձեր աշխատակիցներն են, պարոն Քարամյան, մտածելով, որ 10 միլիարդ դրամ փող են բերում պետության, ասիկին լավ գործ են անում, դուք էլ լավ գործ եք անում, բայց կարող է այնպես ստացվի, որ դուք չլինեք այդ գերատեսչական ղեկավարը, Աղազարյան Հովիկը լինի կամ մի հատ ուրիշ մեկը լինի, եւ այդ ամենը ինչ իչարս օգտագործի կոնկրետների վերածնի, որ իր եղբոր որդին լավ բիզնես ունենա։ Բա ո՞նց անենք, եթե մենք օրենքներով չշարժվենք, տեղ չենք հասնի։ Եվ կներեք, այդ որ ասենք ճշմարիտ տարբերական, որ ասենք մասնագիտական է երևի թե, շատ բարձ հասարակ էպիզոդ։ Դուք էստեղ ելույթ եք ունենում, եւ ինչ-որ մեկը, ես չգիտեմ ով էր, ռեպլիկա բարձրանում, դուք շատ կոպիտ ձևով արձագանքում եք, դուք դրա իրավունքը չունեք, դուք դրա իրավունքը չունեք, դրա իրավունքը այս մարդը ուներ, ինքը պետք է դա ծածկի, բայց դուք դրա իրավունքը չունեք, ահա, այստեղից է բխում, որ, հա, ես չգիտեմ, դե բոլոր դեպքերում, չէ, ինչ կապ ունի ռեպլիկա դա չի եղել։ Պարոն Քարեմյանի ասենք արձագանքը, սև շորավոր պատգամավորը, ասենք դուք ո՞ս կարելի այդպեսի բան թույլ տալ։ Պարոն Քարեմյան, հազար անգամ կներեք, նույնիսկ եմ ասում, շատ կարևորում ենք ձեր աշխատանքը, ձեր գործունեությունը, ընդհանրապես իրավապահ մարմինների, ես ընդհանուր առմամբ շատ հիացած եմ շատ աշխատանքներով, ինչքան որ նորից իմ խելքը հասնում է, գնահատում եմ, բայց խնդրում եմ այդ երևույթների վրա ուշադրություն դարձրեք։ Կալանքը մի օգտագործեք որպես ճշմարիտ միջոց, դա շատ վտանգավոր է, որովհետև դուք չեք լինի, ես կլինեմ, այդ ճշմարիտ միջոցը կօգտագործեմ ուրիշ հարցեր լուծելու համար։ Պարոն Վարդանյան, դուք էլ լսեք, հետո թե ինչ տեղի կունենա, Աստված գիտի մեր արդարադատության հետ։ Շնորհակալություն։ Պարոն Զարյան, ես հիացած եմ։ Մի րոպե, ես ասելու բան ունեմ, է։ Արձագանքեք, կարճ խնդրում։ Շատ կարճ։ Նախ, պարոն Աղազարյան, ինչպես կհրամայեք խոսել պարոն Քոչարյանի հետ։ Միգուցե կռիվ անեմ ազգային ժողովի։ Որ պարոն Քոչարյան։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Քոչարյանի հետ։ Ինչու՞ն է դժգոհությունը։ Այդ մեկ։ Երկրորդը, ռեպլիկի հետ կապված։ Այս երկրի երեսին այդպիսի մեկը չկա, ով որ կարողանա իմ ասածների վերաբերյալ ռեպլիկ բաց թողել։ Եվ եթե եղել է այդպիսին, ուրեմն ես հլը շատ մեղ մարձագանք եմ ցուցաբերել, արձագանքը հետագայում կզգացվի։ Չեղավ, պարոն Քարեմյան։ Եվ շատ լավ, պարոն Քարեմյան, դուք ազգային ժողովում եք, կներեք։
Եվ եւ այդ տղայական խոսակցությունը այդտեղ չեն ասում։ Դա տղայական չի, դա տղայականա բառից բունի մաստով։ Դուք անգամ չվորակեք ինձ խոսակցությունը։ Տղայականա մի արեք այդպեսի բան։ Նորմալ ընթացքով քննարկումները գնում են։ Սրա իմաստը ո՞րն է։ Տղայականը ազդարարման համակարգին գործ տալ ասելն է։ Եվ պարոն Ղազարյան, խնդրում եմ նաև չասրեցիք մեր այս հրաշալի քննարկումը։ Խնդրում եմ նաև մեկնաբանեք, թե ինչով է պայմանավորված։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն։ Որ առնվազն երկու անգամ ինձ դիմել են ձեր տղայի հետ կապված քրեական գործով մեքենաները, հենց նույն այդպիսի վարույթներով հետ վերադարձնելու վերաբերյալ։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Որ տղայի մասին է խոսքը։ Պարոն Հովիկ Աղազարյանի տղայի։ Հա, լավ, հասկացա։ Ինչո՞վ է դա պայմանավորված։ Շատ լավ, շատ լավ։ Բայց եթե մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարից, հովանավորչությունից, խնդրում եմ պատասխանեք այս հարցին։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, ուր եք գնում։ Պարոն Քոչարյան, մի րոպե։ Իմ մասին խոսակցությունը պետք է արձագանքեմ։ Արձագանքեք, խնդրեմ։ Պարոն Քերամյան, տեսեք, ես այդ մասին չասեցի, որ դուք ինչու՞ չեք իմ տղայի հետ կապված քրեական գործը հասցնում մինչև վերջ։ Միգուցե պահում եք, որ հետո նվիրեք պարոն Լևոն Քոչարյանին։ Մի րոպե։ Ինչի՞ չեք տանում մինչև վերջ։ Ես իմ տղային հրահանգել եմ, որ ինքը ոչ մի կոմպրոմիսի չգնա։ Եվ թող գործը գնա դատարան։ Հետևաբար, պարոն Քերմյան, դուք լրիվ ապացուցում եք, որ ի՞նչ, պարոն Քոչարյան, մի րոպե։ Հետևաբար դուք լրիվ ապացուցում եք այն իմունագստությունը, որ դուք ասեք որպես ճշմարիտ միջոց եք օգտագործում։ Ինչ հաշտակում չկա մեկը, որ դիտողություն անի։ Ձեր թաղը չիստ է։ Ազգային ժողովը։ Լավ, հիմա մենք ոնց էս այսքան պետք է արա։ Տիկին Բադալյան, ի՞նչ եք ասում, ասեք մի րոպե։ Խնդրում եմ, եւ այս Պարլամենտում կարող են նաև Միվարկյան Պարլամենտում կարող են նաև սուր հարցադրումներ լինեն, բայց դա երբեք չի կարա վերածվի Ովադիմեր, ասա։ Պարոն Ղազարյան, Ովադիմեր, ասա։ Պարլամենտում կարող են սուր հարցադրումներ լինեն, դրա համար Պարլամենտը խոսքով այսքան 6 ժամից ավել աշխատել ենք։ Եվ այս աշխատանքի վերջում մենք պետք է գանք եզրահանգումների, եւ հասարակությունն էլ նայում է մեր ամենդանգային միջավայրը ինչպիսին է, եւ այդ ամենդանգային միջավայրի հետ կապված մենք խնդիր ունենք լուծելու։ Բոլորս միասին, ազգային ժողովը, կառավարությունը, ուժային ամբողջ բլոկը, եւ եթե խոսքից մի թեթև խոսքից կարանք այսպես մի կաթիլ մեղրը, Թումանյանի հանճարը անդադ մեզ պետք է ճուղեցի։ Սենց չի կարա լինի։ Այս ֆոնի վրա ձայնը տալիս եմ Դենիել Յոնիսյանին, որպես խաղաղության աղավնի։ Խնդրեմ։